Եվ այսպես ուշադրություն հրատապտեղեկատվություն ենք ներկայացնում անպայմանդիտեք, ինչը շատ կարևոր է, Սիրիայում 3 տեղի ունեցած ռազմական բախումների հետևանքով սպանվել է 10 թուրք զինվորական և նրանցից 5-ը սպանվել են գերի ժամանակ։ Նրանց 5-ին սպանել են, 5-ին գերի են վերցրել և գերևարումից 1 ժամ հետո նրանց էլ ևս սպանել են։ Սիրիայում տեղի ունեցող ռազմական բախումները չեն դադարում, քանի որ տեղի է ունեցել նոր քաղաքական փոփոխություններ աշխարի վրա, և Ռուսաստանի Դաշնությունը հայտարարեց, որ նրանք, ովքեր որ կսպառնան իրեն նաև Սիրիայում, Սիրիայի խաղաղապահ զորքերին, տանան Մոսկվայի պատժիչ պատասխանը, և սա կարող է այդ պատժիչ պատասխանի սկիզբն էր, երբ Թուրքիան փորձեց խաղալ Ռուսաստանի Դաշնության զորքերի դեմ։ Թուրքիան այսօր գտնվում է ծանր վիճակում, և այս ծանր վիճակն էլ Թուրքիային չի փորձում հետ պահել պատերազմներից ու ռազմական բախումներից։ Թուրքիան ստիպված է ունենալ լավ հարաբերություններ հարևանների հետ, որովհետև Թուրքիայի երկրաշարժը շարունակվում է, Թուրքիան կրել է լուրջ վնասներ, Թուրքիան աղետի գոտի է դարձել, և սրա վերականգնման համար տարիներ են հարկավոր։ Եվ մենք հիշում ենք, ինչու միայն երկրաշարժի մասին, 21 թվականին Թուրքիայում տեղի ունեցավ սարսափելի հրդեհներ, Թուրքիայի գրեթե ողջ տարածքում անոմալ հրդեհներ էր տեղի ունենում, չգիտես որտեղից, ինչպես Թուրքիայի խոշոր տարածքներ վերցրեց հրդեհը իր շրջանակների մեջ, և այդ խոշոր տարածքները հայտնվեցին աղետի գոտի, և Ռուսաստանի Դաշնությունը Թուրքիային ուղարկեց օգնություն, և հրշեջ ինքնաթիռը կործանվեց ռուս օթաչուները նրա մեջ, և Թուրքիայի պատասխանը Ռուսաստանի Դաշնությանը իհարկե այդքան էլ ոգեշնչող չէր, միայն ինչ որ ցավակցական խոսքեր, բայց շատ մեծ հավանականություն կա, որ ռուսական հրշեջ ինքնաթիռը կործանվել է, որովհետև Թուրքիայի ավիացիոն ծառայությունները այդ ինքնաթիռին սպասարկում չեն իրականացրել, այդ ինքնաթիռը չի սպասարկվել, և նրանց վտանգավոր գոտիների մասին չի տեղեկացվել, և հետևաբար նրանք գտնվել են տվյալ վտանգավոր գոտիներում, և տեղի ունեցել սարսափելի աղետը։ Մի խոսքով, Սիրիայում բախումները շարունակվում են, Թուրքիայի իշխանությունը մտադրված չէ այս իրավիճակում լքել Սիրիան։ Թուրքիայի իշխանությունների համար այս ընթացքում ծնկի գալը իհարկե կլինի ողբերգական, որովհետև թշնամիները բնականաբար շատ են, և այդ թշնամիները ամեն վարկյան սպասում են Թուրքիայի ծնկի իջնելուն, որպեսզի իրենք էլ իրենց հերթին Թուրքիային հարվածներ հասցնեն։ Հայաստանը այն թշնամիներից լավագույնն էր, որը իր օգնության ձեռքը մեկնեց Թուրքիային, ցեղասպան Թուրքիային, իհարկե սա Հայաստանի ժողովրդի շրջանակներում դիտարկվեց որպես խեղճություն, որպես ուղղակի միամիտ գործողություն, նույնիսկ եթե ասում են սա քաղաքական ճկուն քայլ էր, սա քաղաքական ճկուն քայլ կլինի այն դեպքում, երբ Թուրքիան բացի սահմանները Հայաստանի էր, եթե Թուրքիան չբացեց սահմանները, ուրեմն սա հիմարություն էր, սա Հայաստանի Հանրապետության դեմ էր ուղված, և շատ շուտով Թուրքիայում նաև տեղի կունենա քաղաքական գործողություններ ընդդեմ Էրդողանի իշխանության, որովհետև արդեն իսկ հարյուրավոր փաստաբաններ դատի են տվել Էրդողանին երկրաշարժի հետևանքների գործով։ Եվ այսպես ուշադրություն հրատապտեղեկատվություն ենք ներկայացնում անպայման դիտեք, ինչև շատ կարևոր է, Թուրքիայի մի կին քաղաքացի խոսել է հայ-թուրքական հարաբերությունների մասին, կարծիքն է հայտնել նաև հայ-թուրքական այս ընթացքային խաղաղության ծրագրի մասին, որը ընդունում է, բայց որևէ փոփոխություն ըստ էության չկա, միայն խոստումներ են, և միայն Հայաստանի կողմից, այսպես կզած Հայաստանի իշխանությունները ժողովրդին տանում է խաղաղության, թե ուր է տանում, չգիտես, այդպեսի խաղաղություն չի լինի, որը լինի միակողմանի, մենք գնանք թուրքերին օգնենք, սնունդ տանենք թուրքերին տանք, և իրականում ոչինչ, որովհետև մենք
շուտով կտեսնենք շատ կարճ ժամանակ է մնացել մինչև գարնան գալը, թե ինչպես սկսելու էին կամուրջի շինարարական աշխատանքները, բայց մինչև այդ տվյալ թուրք կինը հայտարարել է տվյալը, որ հայերի հետ ժամանակին թուրքերը կողքի ապրել են, չի եղել որևէ խնդիր նրանց միջև, եւ ըստ նրա հայերի ու թուրքերի հարաբերությունները միշտ կողքից խառնել են, որովհետեւ թե Թուրքիայի դեմ կային թշնամիներ, եւ թե Հայաստանի, եւ եթե Թուրքիան ու Հայաստանը որպես հարևան պետություններ իրար հետ չլինեին լավ հարաբերությունների մեջ, նրանք կամ նրանցից մեկը պետք է դիմեր ինչ-որ գերտերության, իր անվտանգության համար, ըստ էության ես դեպքում Ռուսաստանի Դաշնության ենք մենք դիմել, իր խաղաղապահները բերել, տեղակայել Հայաստանի Հանրապետությունով մեկ, եւ ճակերտների մեջ ասված պաշտպանումա ռուս խաղաղապահը մեր անդորը մինչև այսօր ռուս խաղաղապահի կողմից, բացի Ավետիսյանների սպանության դեպքը որևէ դեպք չի արձանագրվել, այսինքն լավ դեպք չի արձանագրվել, որ թուրքերից պաշտպանեցին, բայց վատ դեպք արձանագրվել է, եւ վատը ո՞ն է, սարսափելի դեպք արձանագրվել։ Այդտեղ նաեւ մեղավորություն չունի ռուսական իշխանությունը, որովհետեւ Պուտինը ինչ անի, որ ասենք մի հատ աննորմալ ինվորական որոշումը, որ պետքա գնա եւ փախուստի դիմի, ճանապարհին էլ ընտանիք սպանի։ Խոսքը հայ-թուրքական հարաբերությունների մասին է, որը չի կարգավորվելու, քանի դեռ Թուրքիան հստակ քայլերի չի գնում, իսկ Հայաստանի այս վիճակը ծիծաղելի է։ Արարատ Միրզոյանը պետք է առաջինը մեկներ Սիրիա, այլ ոչ թե Թուրքիա։ Թուրքիայում ևս ժողովուրդ են, Թուրքիայում ևս մարդիկ են, սարսափելի ծանր աղետի մեջ են։ Մենք դա հասկանում ենք որպես քրիստոնյա եւ իհարկե խիղճ ունեցող մարդ, բայց իհարկե այդ ժողովրդի մեջից է դուրս գալիս Թուրքիայի իշխանությունը, եւ այդ ժողովրդի մեջից է դուրս եկել նաեւ Էրդողանը, ինքը թուրք է, եւ մենք ատում ենք թուրքերին, որովհետեւ թուրքերը ատում են մեզ, եւ փորձել են տարիների ընթացքում ամեն պահ օգտագործել հայ ազգին վերացնելու համար, իսկ հայ ազգի մեջ միշտ եղել են դավաճաններ, ովքեր որ Թուրքին ընձեռնել են այդ հնարավորությունները, այսօր ովքեր են պաշտպանում Հայաստանի Հանրապետության պետական սահմանները պայմանագրային ձինծառայության անցնելով, մարտական դիրքի վրա ալկոհոլ օգտագործելով, թմրանյութերի ազդեցության տակ որոշները կանգնում են հերթապահության։ Այսպիսի իրադարձությունների մասին պաշտպանության նախարարությունը տեղյակ է, թե ոչ։ Սա իհարկե չենք ասում, որ նոր սկսվեց, սա